Պատոնի Մալխաս Ծերեթելի, շեմդեկ Իրման Ադիրաշվիլի. Պատվությամոլու թաշդումարի, պատվությամոլու կոլեգիպո, մինդատքենի խուրատգեպա շեվաճարոչ եատուրիս մունիցիպալիտաչի շեպնել ումձի մեզուտ գոմարև ուվազեր, ումելիս դակավշիրեպուլի ամանգանումիս մոպովեպասան, Ամիս գամոք լավիչ է խեպետղեպի, նատգուրդեպա սասոպլոսամայորնով միցա դասածովրեպի, նատգուրդեպա ինպրաստրուկտուրա, միլիոնովի տոնը սեծարմոն նարչենի դա պուջի, կանի կաղոտ ուրադայա գանլագեպուլի մունիցիպալիտետիս Մունիցիպալիտետչի գազրդիլի ավադովիս մաչոն է բլեպի։ Կոլավու ունձիմես շրոմիս միրովև շիվուցև, թավիանդի մովալևովի շասրուլեպա կոմպանիաշի դասակմայապուլ մուշամոս ամսախուրեպս։ Թավրովիս մխրիդան Պիրմեմի, ռոմլեմատ խերշեքուլեմի գաղափորմես ջրջիան մանգանիստան, տավիսում խրիմ սաշումամալով պիրմեմա մատնիս մոպովիս ուպլեմիտ խերշեքուլեմի գաղափորմես ուլի մեծ արմեպտան, մագրամ տկոմարեովիս գաղունջովես Ամիս նատելի մագալիթի է, գարեմ ուզդացույսատ է բունեբրիվի ռեսուրսեմի սամինիստրուս զետավ խետոլովիս դեպարտամենտիս որիատաս ծամետի, որիատաս տոտխմետիցլիս անգարիշի, ամանգարիշիս մի խետվի, ծալկե ունդավիմ ջելոտ, Կարեմուսատը մի խենեպուլի զիանիս ուդենովար շիատգինա ուրի միլիոն խուտասի ատասի լարի, ակետան ուտխումոցի պրոցենտի մոտիս չիատուրիս մունիցիպալիտեց է, ուրի միլիոն ուրաս ուզտտուրամետի ատասի լարիա մի խենեպուլի զիանի։ Կիտե ուպրում Դա 88 պրոցենտի ակետան, սամաս 88 միլիոնի լարի, գարեմուսատ մի խենեպուլի զիանի, մոտիս չիատուրիս մունիցիպալիտեց է, ակ գիտև սխա նիշնոլովանի դասկնեբիատ աղարշեգացուխեպտ մատի մոսմենիտ։ Մի ուխետավոտ իմիսանում, ռամդենի միսակմ է, գադացեմուլի զիանիս ոդենովա։ Սային տերոսու այսրում խովելի ասետիմ ձիմը դասկմի շեմտեք պիտապի պրոպորձի ուլատ իզրդեպա դանաշավուլեպրի կմետեպիս մաշտաբեպի, կանոմ դեպլովիս ուգուլեպրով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 
შეიძლება გამოვაცხადოთ ეკოლოგიური კატასტროფის, ეკოლოგიური უბედურების ზონას. მიმართავ საქართველოს მთავრობას, მოგმართავ თქვენ კოლეგებო. მუნიციპალიტეტში შექმნილი მდგომარეობა სასწრაფოდ საჭიროებს მასშტაბურ შეფასებას. ძალიან ბევრი კითხვა დაგროვდა მოსახლეობაში, რომელიც ითხოვს პასუხს და უპირველესი კითხვა. წირავთ ჭიათურის მუნიციპალიტეტს და იქ მცხოვრებ მოსახლეობას მანგანუმის მოპოვებას? თუ არა და აგვეცნას ვინმე რა ხდება ჩვენს თავს. მადლობა. ქალბატონი ირმა ნადი